Գեղեցկության թագին արժանանալու մասին նա երազել է դեռ մանկուց, բնավորությամբ ուժեղ, բայց միևնույն ժամանակ փխրուն գեղեցկուհին սիրում է ավելի շատ գործել և առաջ շարժվել դեպի նպատակը, իսկ իր կյանքում հանդիպած դժվարին պահերը ժպիտով է հիշում։ Ստորիս հաղորդման հյուրը Միս Աշխարհ Արմենիա 2019-ի տիտղոսակիր Լիանա Ոսկերչյանն է։ Ողջույն, Լիաննա։ Ողջույն։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Լիաննա, քո թույլտվությամբ ուզում ենք, այսպես ասած, անցում կատարել դեպի մանկություն։ Կպատմես, ինչպիսի երեխա էր։ Մանկությունս անցել է Ուկրաինայում, այնտեղ եմ ծնվել ու մեծացել, հաճախել մանկապարտեզ, դպրոց։ Փոքր ժամանակ բավականին խելոք ու համեստ երեխա էի։ Քանի որ մեծացել եմ Ուկրաինայում, այսպես ասած օտար շրջապատում, մանկապարտեզում անկեղծ ասած մի դասերակ ունեինք, ով ինձ այդքան էլ չէր սիրում ու շատ էր նեղացնում, ու ամեն անգամ, երբ ինչ-որ մի բանի համար իմ վրա ջղայնանում էր, վերջում ասում էր, ինչ եմ ասում, չնայած դու հայ ես, չէ՞ որ դու հայ ես, ու այդ իսկ պատճառով իմ հետ շատ երեխաներ չէին շփվում, ու ես այդքան շատ ընկերներ չունեի։ Հետո մենք այդ նույն խմբով գնացինք դպրոց, ու երևի դրա պատճառով մի փոքր ընկճված էի ու միշտ փոքր ժամանակ մտածում էի, թե ինչի եմ ես հայ, ինչի ես իրենց նման չեմ, ինչի եմ ես տարբերվում, որովհետև դա պատճառ էր հանդիսանում, որ ընկերներ չունենայի։ Անգամ եթե դրսում ինչ-որ նոր մեկի հետ ծանոթանում ենք ու ես ասում էի իմ անունը, իրենց համար Լիաննան արդեն տարօրինակ էր, ասում էին, «Ա, դու մեր ազգից չես», ու ես ամաչում էի, որ ես իրենց ազգից չեմ, բայց արդեն գալով Հայաստան, իմ հայրենիք, արդեն զգում է ինձ մոտ 10 տարեկանում, վերադարձանք հայրենիք, ու արդեն ճիշտ կարծես զգում է ինձ իմ ափսեի մեջ, ու բոլոր կոմպլեքսները արդեն գնացին, ու ես հասկացա, որ հայ լինելը դա միայն հպարտանալու առիթ է, ու շատ հպարտ եմ դրանով իմ ազգության համար։ Ինչպես ընտելացար այստեղ, չէ՞ որ դու մեծացել ես այլ երկրում, եկար հայրենիք, ինչպես էր առաջին օրը։ Առաջին օրը շատ ոգևորված էի, քանի որ շատ sense հուզմունքով ու ուրախությամբ էի սպասում հայրենիք վերադառնալուս։ Ճիշտը հայրենին այդքան լավ չէի տիրապետում, մայրիկս էր սովորեցրել գրել, կարդալ, բայց խոսել մի փոքր դժվարանում էի, քանի որ փոքրուց խոսել էի ռուսերեն։ Այդպես դպրոց գնացի, դպրոցում այստեղ էլ արդեն սկսեց մի նոր խնդիր հասակից պատճառով։ Ես ամնաբարձրահասակն էի, անգամ մի քանի դասարան մեզնից բարձր երեխաների մեջ, ես միևնույն է ամնաբարձրահասակն էի ու մի փոքր ծաղրում էին հասակից համար, բայց տարիների հետ դա էլ հասկացա, որ դա առավելություն է բարձրահասակ ունենալը, ու այդպես շատ շուտ ընկերացա արդեն այստեղ իմ դասընկերների, բակի երեխաների հետ, ձեռք բերեցի շատ նոր ընկերներ։ Եթե արտերկրում չունեիր ընկերներ, որովհետև նրանք միշտ քեզ, այսպես ասած, օտար էին համարում, ապա այստեղ շուտ ընկերացար, թե նորից այն բնավորությունը քեզ չէր թույլ տալիս, որ ընկերանայիր։ Չէ, ես իրականում շատ ընկերասեր եմ, ուղղակի այն հանգամանքը, որ խմբի երեխաներն էին կարծում, որ ես ինչ-որ բանով վատ եմ, իրանց էր խանգարում, որ դեպի ինձ քայլանեին, թե չէ ես միշտ քայլանում եմ ընկերության համար, ու այստեղ արդեն շատ ավելի հեշտությամբ ձեռք բերեցի ընկերներ, որոնց հետ մինչ օրս շփվում եմ։ Այդ վստահեմ պատանեկության տարիքում կլինեն երկրպագուներ, որոնք խոստովանած կլինեն, որ սիրում են քեզ, կամ միգուցե եւ դու ես սիրահարված եղել, կպատմես այդ մասին։ Դե հա, բնականաբար ինչ-որ մանկական սիրահարվածություն, հա, այդպիսի իման եղել է թե դպրոցական տարիներին, թե մանկապարտեզում, ինչ ոչ նաև Ուկրաինայում, բոլորս էլ դա ունեցել ենք, կարծում եմ, բայց ինչ-որ մանկական զգացումներ, նոր էմոցիաներ են, որոնք լինում են ժամանակի հետ ու անցնում են, բնական է։ Փոքր տարիքում ուղղակի իմ մեջ էի պահում, ինչ-որ մեկին եթե հավանում էի, չէի արտահայտվում, ու այդպես անցնում գնում էր։ Այ հետաքրքիր է, հենց փոքր տարիքում, մինչև 10 տարեկանը, հա, ի՞նչ երազանքներ ունեիր, ի՞նչ նպատակներ ունեիր։ Փոքր տարիքում չեմ կարծում, որ այդպիսի որևէ լուրջ երազանք կամ նպատակ եմ ունեցել, չեմ կարծում, այդքան գիտակից չեմ երևի, դե փոքր հասակում այդքան գիտակից ու ավելի լուրջ չես վերաբերվում կյանքին, որպես ինչ-որ ավելի մեծ բաների մասին երազես, ավելի լուրջ նպատակներ ունենաս։ Այն ժամանակ ուզում էի ունենալ պեպեններ, կյաժմազեր, որպեսզի չտարբերվեի ու իմ հետ էլ կոնե մի քիչ երեխաները շփվեին ու խաղային, ունենային ընկերներ։ Ծնողներդ այդ մասին ինչ էին խոսում, ինչ էին քեզ խորհուրդ տալիս, հա։ Անկեղծ ասած, ինչպես ասեցի, ես եղել եմ շատ համեստ ու խելոք երեխա, ես չէի կիսվում ընդհանրապես տանը ծնողներիս հետ,
որովհետև գիտեի, որ դա նրանց դուր չի գա, իրանք հաստատ դրանից ճղայնանալու են, գուցական մանկապարտեզ ու խոսեն դասերակի հետ, ես չէի ուզում, որ ինչ-որ ավելորդ իրանց նեղություն պատճառեի, չգիտեմ, այդպես էի մտածում, որ ավելի ճիշտ է, ու մինչև օրս էլ ինչու ոչ, հաճախ իմ խնդիրները պահում եմ ինքս իմ մեջ ու չեմ կիսվում դրանցով, դա չեմ կարծում, որ այդքան էլ լավ սովորությունը։ Չնայած գուցե եւ հենց այդ սովորությունս առիթ դարձավ, առիթ հանդիսացավ, որ ես ձագբերեմ վիտիլիգո, քանի որ ինչպես գիտենք, հենց վիտիլիգոյի հիմնական պատճառը սթրեսն է։ Ու չգիտեմ, բայց ես ինչպես արդեն մի քանի անգամ ասել եմ, առաջին անգամ չնայած բարձրաձայնեցի վիտիլիգոյի մասին հենց միս աշխարհի հարթակից, ես արդեն նրան սիրել եմ, ընդունում եմ ինձ այնպիսին, ինչպիսին կամ, ու չեմ համարում դա թերություն բացարձակապես, համարում եմ իմ գեղեցկության ու արտաքինի գրավականներից մեկը։ Իսկ երբ բացահայտեցիր այդ մասին, երբ իմացա, առաջին անգամ ու հետաքրքիր է այդ զգացողությունը, հա, քո ինչպիսին էր առաջին ռեակցիան։ Անկեղծ վիտիլիգոն ձեռք եմ բերել 3 տարի առաջ, իսկ սկզբանե, երբ որ սկսեցի նկատել վրասած սպիտակ լաքանները, ամառ էր ու կարծում էի, թե արվել եմ ու իմ մաշկի գույնն ա ոնց որ հետ գալիս այդ սպիտակը, մտքովս էլ չեր անցնում, որ դա կարող է ինչ-որ ուրիշ բան լինել։ Հետո պատահական գնացել էինք բժշկի, ավելի ճիշտ մայրիկիս համար, ու իր բժիշկը տեսնելով խորհուրդ տվեց, որ գնանք մաշկաբանի մոտ, ու շատ տենց միամիտ գնացինք մաշկաբանի մոտ, ու ինքը հենց միանգամից նայեց, ասաց, որ սա վիտիլիգոյա, մայրս չգիտեր, թե դա ինչ է, իսկ ես գիտեի, անկեղծ ասած շատ հուզվեցի, բայց փորձում էի թաքցնել արցունքներս, որ մայրս հանկարծ իրան վատ չզգա, քանի դեռ բժիշկը բացատրում էր, որ սա ոչ պատճառ ունի հատուկ, ոչ բուժում, մայրս ինչ-որ հետաքրքրված հարցներ, ինչ կարող ենք անել, ինչ ոնց պետք է բուժվի, ես հազիվ արցունքներս էի զսպում ու առաջին տարին շատ դժվար էր, կխոստովանեմ, որ չգիտեմ, շատ դժվարությամբ եմ հաղթահարել, քանի որ ամեն առավոտ արթնանում էի ու տեսնում էի նոր դեմք, նոր մարմին, այսինքն լաքաները օրեցօր մեծանում էին առաջին տարվա ընթացքում շատ ավելի ակտիվ, ու ամեն օր հասկանում էի, որ հաջորդ օրը էլ այս նույն դեմքը չի լինելու, այդ լաքաները ավելի շատանալու են, մեծանալու են ու լիովին ինձ փոխելու են։ Բացի այդ, դրան գումարվում էր շրջապատի կարծիքը, ռեակցիան իրանց, այսինքն թե ծանոթների, թե անծանոթների անթիվ հարցերը, հայացքները, երթուղայինի մեջ կողքիցս վեր էին կենում գնում էին նկատելով ռականները, որը շատ ցավալի էր ու վիրավորական, որովհետև մտածում էին, թե որևէ վարակիչ հիվանդություն է, ու այդ ամեն ինչը շատ ավելի էր ինձ ցավեցնում ու դրանից է շատ ավելի էին նեղվում, բայց մի տարի հետո ես սովորեցի սիրել իրան ու ապրել իր հետ։ Իսկ ինչպես։ Ուղղակի հասկացա, որ այդ մի բանա, որ ես չեմ կարող փոխել, ու ես ոչ թե ինչ-որ վատ բանա, այլ ուղղակի նվերա, որը դարձնում է ինձ տարբեր, ու միշտ չի, որ տարբեր լինելը նշանակում է, որ դու վատն ես, եթե դու տարբերվում ես հասարակության մեծամասնությունից, հենց դա էր իմ հորդորը միս աշխարհի բեմից, որ եթե դու տարբերվում ես, դա քեզ չի դարձնում ավելի վատը, այլ ընդհակառակը, դու դառնում ես ավելի յուրօրինակ, յուրահատուկ։ Անկեղծ կլինեմ, ի սկզբանե շատ-շատ էի վախենում ու միշտ փորձել եմ ծածկել իրան, թե մեյքափով, թե ինչ-որ շորերով, շարֆիկներ էի կապում, հագուստս էի այնպես հագնում, որ մասերը, որ այդ լաքաները կան, ավելի փակ լինի, ու անգամ բարեկամներիցս ու ընկերներիցս շատերը չգիտեին դրա մասին, անգամ եթե հարցնում էին, ասում էի, որ հա, վառվել եմ արևից, ինչ-որ այդպես փորձում էի խուսափել այդ հարցերից, իսկ միս աշխարհի բեմը ես հասկացա, որ դա լավագույն հարթակն է դրա մասին խոսելու, քանի որ դու այդտեղ արդեն որպես գեղեցկու ես ու որպես օրինակ ես շատ-շատերի համար։ Այ հետաքրքիր է, միս աշխարհ Արմենիա տիտղոսը քեզ ինչ է տվել։ Միս աշխարհ Արմենիա տիտղոսը ինձ տվել է հարթակ ու հնարավորություն, որով ես կարող եմ օգնել մարդկանց։ Այժմ ունենք մի փոքր ակցիա նաև կապված անապավ ընտանիքների հետ, հավաքագրում ենք հագուստ նրանց հանձնելու համար, որը այս ամսվա ավարտին արդեն կտրամադրենք, բայց ունեմ ևս մեկ շատ մեծ ծրագիր, մեկ ամսից կունենանք ցուցահանդես վաճառք, այդ ցուցահանդեսի ընթացքում կվաճառվեն երեխաների աշխատանքները, իրենք շատ լավ զբաղվում են գորգագործությամբ, կոշիկ են կարում, տարբեր նկարչություն ու շատ-շատ տաղանդավոր են երեխաները ու հենց իրենց իսկ աշխատանքները կլինեն այդ ցուցահանդես վաճառքի ընթացքում, դա կլինի մեր, այսպես ասած, բարեգործական փառատոնի բացումը եւ ամփոփումը արդեն կլինի Հաշվետու համերգը, հուսով ենք օպերայի Արամ Խաչատրյան համերգասրահում ու բեմում կլինեն հենց երեխաները, իրենք շատ-շատ տաղանդավոր են, շատ բարի ու աշխատասեր,
ու վստահ եմ արդեն համերգի ընթացքում կտեսնեք, թե ինչքան այդ լույսը, որ կա իրենց աչքերում, այդ նպատակասրացությունը սենց ինձ ուժ է տալիս, որ պայքարեմ ու հասցնեմ գոնե իմ կարողության չափով ինչ-որ մի լավ բան անեմ իրենց համար։ Այսօր, երբ հետայացք ես գցում քո անցած ճանապարհին, հետաքրքիրը, ինչը կփոխեիր։ Կարծում եմ ոչինչ չէի փոխի, որովհետև թե լավը, թե վատը, թե լավից, թե վատից իրենց դասերն ես քաղում, կյանքի փորձ է, որը ձեռքես բերում, ու դրա վրա հիմնվելով արդեն ավելի ուժեղ ու վստահ քայլերով գնում ես դեպի առաջ։ Այսինքն, թեկուզ նախկինում արած սխալները քեզ թույլ են տալիս ավելի ճիշտ ապրել քո հետագա կյանքը։ Շնորհակալ եմ Լիանա հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ այսօր իմ հյուրը Միս Աշխարհ Արմենիա դիտվոսակիր Լիանա Ոսկերչյանը, կհանդիպենք հաջորդ թողարկմանը։